Շնորհակալություն։ Հարգելի պատգամավորներ, տեղեկացնեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել է ազգային ժողովի պատգամավոր ընտրված և լիազորությունները վաղաժամկետ դադարեցրած պատգամավորների մանդատները հաջորդ թեկնածուներին տրամադրելու մասին թիվ 2 և թիվ 3 արձանագրությունները, ըստ որոնց մանդատները տրվում են Հայաստան կուսակցության դաշինքի ընտրական ցուցակի առաջին մասի հաջորդ թեկնածու Ասպրամ Կրպյանին և քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի առաջին մասի հաջորդ թեկնածու Միքայել Թումասյանին։ Շնորհավորում եմ պատգամավորներին։ Այժմ ազգային ժողովի կազմը համալրած պատգամավորներ Ասպրամ Կրպեյանը և Միքայել Թումասյանը համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասի պետք է երթվեն։ Տիկին Կրպեյանը ըստ ամենայնի դեռ պատգամավոր չի, որովհետև չի երթվի այս պահին, նա ներկա չէ դահլիճում։ Պարոն Թումասյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման։ Երդվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս՝ պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհավորում ենք հարգելի պատգամավոր։